Բայց ելիներ, ուրախ եմ, որ դարձյալ առիթմը կա ձեր տուները մտնելու եւ աստծո խոսքեն քաջալերական խոսքեր խոսելու ձեզ հետ։ Մայիսի վերջին շաբաթները Ամերիկայի սովորության համաձայն շատ ընտանիքներուն մեջ ուրախ առիթներ են, քանի որ զավակները, թորնիկները ավարտական կստանան, միջնակարգեն, համալսարանեն։ Եվ մեծ ուրախության առիթ է ծնողները կուրախանան իրենց զավակներու հաջողությամբ, եւ հաճախ Facebook-ի էջերուն մեջ պատկերներ կտեսնես եւ գրությունը I'm so proud of you, կհպարտանամ քեզ մով։ Եվ դուք մեր ուրախությունն եք, դուք իմ պարծանքն եք։ Ձերներ, երբ որ այս բաները կնայեմ, կհիշեմ Պողոս Առաքյալի խոսքերը, եւ հետաքրքրական է, որ մեր սերտողությունը, որ կշարունակենք առաջին Թեսաղոնիկեցի թուղթեն նման պատկերիմը կհասնենք։ Պողոս Առաքյալ երկրորդ գլուխի վերջին համարներուն մեջ այսպես կգրե. Իսկ մենք եղբայրներ, իրավ քիչ մատեն ձեզ մե որբ մնացինք, երեսով ու ոչ թե սրտով, բայց ավելի ճանացինք ձեր երեսը տեսնել մեծ փափակով։ Անոր համար ես Պողոսս 1-2 անգամ ուզեցի ձեզի գալ, բայց Սատանան արգիլեց։ Քանի ով է մեր հույսը կամ ուրախությունը կամ մեր պարծանքի պսակը, եթե ոչ դուք, մեր Տեր Հիսուս Քրիստոսին առջև անոր գալու ատենը, որովհետև դուք եք մեր փառքն ու ուրախությունը։ Կերպոմը Պողոս Առաքյալ Թեսաղոնիկեցիներին կսե, որ we are so proud of you, դուք եք մեր ուրախությունը։ Ձելիներ, այս տողերուն մեջ կկարդանք, թե Պողոս Առաքյալ կբացատրե, թե ինչքան սիրելի է Թեսաղոնիկեի եկեղեցին Պողոս Առաքյալին։ Եթե կարդանք Գործ Կառաքելոց գիրքը, կտեսնենք, թե Պողոս Առաքյալ միայն մի քանի շաբաթ առիթ ունեցավ հոնք հարոզելու, պստիկ եկեղեցի մը կազմվեց, յետքը ստիպված եղավ այդ քաղաքը ցկելու, քանի որ մեծ հակառակություն կար, մեծ ճշտամություն կար, եւ այստեղ գսե, թե անգամներ փորձեց վերադառնալ։ Պողոսի բացակայության ընթացքին Պողոսի ճշտամինները, եկեղեցիի հակառակորդները կասկածներ առաջացուցին հոնտեղի պստիկ եկեղեցու հավատացյալների սրտին մեջ, թե Պողոսը իր շահերը կհետապնդե, Պողոսը շատալ ձեզ չի սիրեր, եւ կաշխատեին իրենց այս խոսքերով եւ ուրիշ հալածանքներով եկեղեցին տկարացնել, եւ եթե կարելի է ոչնչացնել։ Պողոս այս նամակով կուզե վստահեցնել Թեսաղոնիկեի եկեղեցուն, թե մենք ձեզ կսիրենք, դուք մեր զավակն եք, եւ այն ատեն, որ մենք ստիպված եղանք ձեզ մե հեռանալու, ճիշտ մայրը, հայրը կզատես իր զավակներեն, այդպես ցավալի էր, եւ թե ինչպես անգամներ ջանք ըրին իրենց այցելելու, իրենց քաջալերելու։ Եւ Պողոս Առաքյալ հոս 19-րդ եւ 20-րդ համարներուն մեջ շատ կարեւոր համար մը կսե, ճշմարտություն մը կսե, քանզի ով է մեր հույսը կամ ուրախությունը կամ մեր պարծանքին փսակը, եթե ոչ դուք, մեր Տեր Հիսուս Քրիստոսին առջև անոր գալու ատենը, որովհետև դուք եք մեր փառքն ու ուրախությունը։ Սելներ, ինչպես այս օրերին, երբ որ ավարտեն դպրոցը, մեր զավակները այդ կապը կտնեն իրենց գլխուն, որ կերպով մը նշան է, որ ընթացքը կատարել են, շրջանը ավարտել են, եւ դա իրենց պարգևն է, որ կստանան։ Այդ կերպով կսեն, որ մենք հաջողեցինք եւ մենք շրջանը ավարտեցինք, եւ այս կերպով կուրախանանք եւ լրացրած ենք մեր ընթացքը։ Նաեւ երբ որ շքավոր շուկով արչև կերթան իրենց վկայականը ստանալու, մեր զավակները իրենց շքանշանները, իրենց հաջողության նշանները իրենց վրա կհակվին, Պողոս Առաքյալ այս պատկերը կներկայացնե եւ կսե, որ երբ որ ձեզ կհիշեմ եւ կմտածեմ, որ ինչով ես կպարծենամ, ինչ է իմ ուրախությունը, առանց կասկածի կրնամ ասել, որ դուք եք իմ ուրախությունը, դուք եք իմ պարծանքը։ Սելիներ, մենք կյանքի մեջ շատ բաներով կպարծենանք, ուրախանանք,
ֆիզիկական հաջողություններ, նյութական հաջողություններ, մեր զավակներու հաջողություններ, ասոնք բոլորը լավ բաներ են, բայց իրավ մեր կյանքին մեջ ինչ մնայուն ձերբերումներ ունենք, քանիներու կյանքին մեջ հոգևորապես մեծ ազդեցություն ունեցած ենք։ Պողոս առաքյալ հոս Թեսաղոնիկեցիներուն կսե թե դուք եք մեր ուրախությունը, դուք եք մեր պարծանքը երկրորդ գալստյան ժամանակ, ու նաև երբ որ այս օրերուն Աստծո ներկայության մեջ կաղոթենք եւ Աստծո ներկայության մեջ կմտածենք թե ինչ էր մեր կյանքին արդյունքը, Պողոս առաքյալ կսե որ հիշելով ձեր հավատքը, հիշելով ձեր փրկությունը, հիշելով ձեր քրիստոնական աճը, կուրախանանք, կպարծենանք եւ իսկապես դա ճիշտ պսակի նման է մեր գլուխներուն վրա եւ ձեր գլուխներուն վրա։ Ականատես եղած եմ, թե ինչպես երբ որ տարեց քույրեր, եղբայրներ եկեղեցին մեջ տարիներ վերջը Կիրակնորիայի մեջ ծառայելու երիտասարդներու մեջ ծառայել է վերջը, կտեսնեմ, որ այդ երիտասարդները աճած են, մեծացած են, հավատացյալ նվիրված երիտասարդներ դարձած են, հիմա անոնք եկեղեցին մեջ կծառայեն, կտեսնեմ, որ ինչ կերպով կուրախանան եւ կպարծենան Աստուծո գործի համար անոնց կյանքի մեջ։ Սելիներ, Պողոս առաքյալ կպարծենա այս ժողովրդի կյանքին մեջ Աստուծո գործով։ Ես ու դու մեր կյանքերուն մեջ ունինք նման պարծանքներ։ Ինչ չափով մեր ջանքն ու աշխատանքն է, մեր երազանքն է, որ գալիքսերներու մեջ, երիտասարդներու մեջ, մեր բարեկամներու մեջ Աստուծո սերը ցանենք, Աստուծո սերը առաջացնենք եւ միջոցը լնանք, որպեսի Աստուծո գործը անոնց կյանքերու մեջ առաջանա։ Երբ որ կմտածենք, եթե տիրոջ ներկայության մեջ ենք, ինչով է որ ես ու դու կուրախանանք, ինչով է որ ես ու դու կպարծենանք։ Այս համարները ինձ կհիշեցնեն Հիսուսի խոսքը, որ կսեր թե «Գանձեր մի դիզեք հոս, այլ գանձեր դիզեցեք երկնքումը»։ Սելիներ, ինչ գանձեր կդիզենք երկնքի համար, ինչ ջանք կնենք հավիտենականության համար, մարդոց կյանքի համար, որոնցով կրնանք ուրախանալ Քրիստոսի ներկայության մեջ։ Թող Աստված օրհնե մեզ եւ Աստված առաջնորդե ինձ ու քեզ, որպեսզի այս ուղղությամբ Աստուծո հետ համագործակցենք եւ Աստուծո ձեռքի միջոցները ըլլանք, որպեսզի մարդիկ ճանչնան Տերը, մոտենան Տիրոջը, Աստուծո գործը իրենց կյանքերու մեջ արդյունավետ ըլլա եւ իրենք ուրախանան, մենք իրենց աճը տեսնելով ուրախանանք եւ փառք տանք Աստուծո անոնց համար։ Տերը տա, որ ես ու դունալ կարենանք Պողոս առաքյալի նման ոմանց մեր շուրջը եղող մարդոց ասել, որ դուք եք մեր պարծանքը եւ ուրախությունը Հիսուս Քրիստոսի առջև հիմա եւ իր գալու ատենը։ Աստված օրհնեց ես սիրելիներ։ Ամեն։